خیخچت مرنی اشخر موخت ماری میچاکوچون نرت مزابران پاتار پاتار آرین هوکیز گران او چه هنگستاتان ایسکان تاری آسا نوستت این چنر جاری որ ինքն իրեն այսքան չճարչարի։ Ասա, ինչպես վարվի, ինչ անի նա, նրանց ձեռից գլուխն առնի գնա, գնա որտեղ փնտրի փրկության ապ, երբ որ դու չես տվել նրանց աղոտ, մի շնորհքին աշխարհ, մի բուր ամոթ, ախորժակ ես տվել աշխարհի չափ, ու բաց թողել վրաս այսքան տարի, խիղճդ մեռնի աշխարհ, մուխդ մարի,